Ես եվրոպական խորհրդարանի պատգամավոր Ռիչարդ Չարնեցկինը։ Շատ բան կա ասելու Նաիրա Զոհրաբյանի մասին, որպես փորձառու և պատասխանատու քաղաքական գործիչ, ով մեծ հարգանք է վայելում ոչ միայն Հայաստանում, այլև դրա սահմաններից դուրս։ Հրաշալի հայրենասեր, ով միշտ բարձր արժանապատվությամբ է ներկայացնում իր երկիրը միջազգային կառույցներում։ Եթե մարդը փորձառու է և իր տեսակով հաղթող է, ու ջանք չի խնայում հանուն իր երկրի և քաղաքի բարօրության, ապա մենք կարող ենք և պետք է վստահենք նրան։ Ես վստահ եմ, որ Նաիրա Զոհրաբյանը հրաշալի քաղաքապետ կլինի Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի համար։ Նա կարող է շատ արագ սահմանել խնդիրը և լուծել դա բարձր արդյունավետությամբ։ Ես միշտ զարմացել և հիացել եմ իր էներգիայով և ջանասիրությամբ, որ նա դնում է ցանկացած խնդիրը լուծելիս։ Երևանը իր նման քաղաքապետի կարիք ունի։